Amına kış bu. Ha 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 ha. Քույր չենք տալու որպեսի այդ հոգևորական կոչվածը ներս մտնի եկեղեցի։ Տեսեք ինչ բազմամարդ երթական գնում դեպի եկեղեցի։ Տեսեք ժողովուրդ ջան։ Նա պետքա որ առաջ հեռանա եկեղեցից։ Ասին հոգևորականը խառնում։ Հոգևորականը իրանք հոգևորականներ չեն։ Իրանք մաֆիոզներ են։ Ինքը շատ փոքր մարդ է, որ վարչապետի ձեռքը չբռնի ու եկեղեցից էլ դուրս հրավիրի։ Հիմա անեց եկեղեցուց դուրս կհրավիրենք, կշպրտենք, որ էլ երբեք չի համարձակվի ներս մտնի եկեղեցի։ Իրա գլավարն իրան դիրան սախել են արդ, իրանք էլ ինքներ իրանք չէ Ստեփան անելու։ Իրանք գխավ բիզնեսմեներ արդեն ամեն ինչ։ Ընկերներ ջան, խնդրում եմ մի զանգեք, որ կերներ, խնդրում եմ մի զանգեք, բազմամարդ երթա բարձան դեպի եկեղեցի, խնդրում եմ մի զանգեք, որովհետև ու եթերի մեջ եմ, չեմ կարողանում պատասխանել։ Եկեղեցին ժողովուրդն է ու ժողովրդի անունից որևէ մեկը թող չհամարձակվի գործողություն անի, որը հակառակվում է ժողովրդի կամքին։ Թե բա հոգևորական ենք, հոգևորական, հոգևոր արժեքների հետ որևէ կապ չունեք, եթե կապ ունենայիք, նման կերպ չէիք պահի ձեզ։ Սենսը մարդան չկա, առավո ժամին նովուրը պակաս կա։ Առավո ժամին հիմես ընգրաս կա։ Հիմի առավո ժամին նովուրը ժամին նովուրը ժամին նովուրը եթերում եմ գտնվում, չեմ կարողանալու պատասխանել։ Նայրանից ինչա ներկայացնեմ։ Որ վարչապետին եկեղեցուց դուրս հրավիրի կամ վարչապետի ձեռքը չբռնի։ Բարձանում ենք դեպի եկեղեցի։ Ժորժան, խնդրում եմ լուր, քայլենք։ Չէ խոսում, չէ խոսում։
Երթվարցանմա դեպի վերև։ Դնանք հետո այդ հոգևորական կոչվածը, որ վարչապետին դուրս արավ եկեղեցուց։ Ժորժան, որև է բռնություն չենք իրականացնելու, խաղաղ ձևով, սիրուն, զրուցում ենք, կխնդրենք, որ եկեղեցուց դուրս գա, և այլևս չմտնի եկեղեցի, վերջ։ Ասենք եկեղեցի։ Ժորժ, մի րոպե, մեկը։ Գնացեք։ Ստեղ ա՞տ էր տերը։ Ժորժ, խցերը չենք նա։ Խնդրում եմ լուր Ժորժան, եկեղեցում ենք։ Հարգելիս, հարգելիս, եղպայ, մոմավաճար, ստեղ ոչ իման չեք հանում, հանենք դես։ Որպես տեր հար, որպես տեր հար, պետք է, ընդունի ծանկացած կաղաքացում, նորմալ ձևով։ Ժորժան, եկեղեցում չի դուրս եք անդ, խնդրում եմ լուր, եկեղեցում լուր։ Սիսյանի չակերտավոր հովիվ, տես հիմա, որ Սիսյանի ժողովուրդը եկեղեցումա, ու դու չկաս, կեզ հորդորում ենք վաղվանից, այս պահից Սիսյանի եկեղեցի չհամարձակվես ներս մտնել, դու կապ չունես մեր հոգևոր արժեքների եք։ Եկեղեցուս դուրս եք ան։ Հերիկա, վեսբուկ կցեք Հերիկա, Հերիկա, համացայն են դրան։ Դուրս եք ան։ Հողթուրը կակեն մնա։ Միաս ունա, ունաղի եկել կարի, ես չի կարում, հիտապիքին։ Հերտապահություն։ Հերտապահություն կանեք իրանք ենք։ Չէ, չկա, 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 ուրեմ է, չենք պակեմ, եկեղեց դուրը չենք պակեմ, այդ ծավեր տանում։ Սիրելի ժողովուրդ, կրկին տեղեկացնեմ ինչ է տեղի ունեցել, ուրեմ է, այսօր Սիսյան է ժամանել հվարչապետ Նիկոլ Փաշինյանը, և եկեղեցի է այցելել, մոնվարել, այն ու հետև պանթեոն, այդ ժամանակ Սիսյանի տեր հայր կոչվածը փորձել է վարչապետին դուրս հրավիրել եկեղեցուց, և համարձակվել է վարչապետի ձեռքը չսեղմել, ուրեմ էս պահից Սիսյանցիներով հայտարարում ենք, որ նա չի ներկայացնում Սիսյանի եկեղեցու հոգևոր արժեքները, և իրավունք չունի մտնի եկեղեցի, քանի որ կապ չունի Սիսյանի եկեղեցու հետ։ Սիսյանի ժողովուրդը չի ընդունում իրեն որպես հոգևոր հովիվ։ Հորդորում ենք այս պահից ոտք չդնի եկեղեցի։ Այս, այս, ես էլ համար վատ ավել։ Պաշինյանի ոտ ատակատար թե ինչ
Paşinyan'ı çölüyor uzun halde. İki parta bura harç. Ay bes. Hayır. Açış dağısı mahvet. Hiç bir rastmı. Yok oğul bağcım en tohka. Basım en tohka. Atıçan paloçik mi ne var? Bana kuleri aran kitin nayım. Bana kuleri. Yeterli şu anda anardan kaydı. Ուրեմն տերտերին հոր դորը մենք եկեղեցին հարապես չայցելի որպես հոգևոր որպես հոգևոր հովի կարա այցելի որպես եթե կարա այցելի քաղաքաց համավոր հրաժարական ինքը տա թող հեռանա Սիսիանից դուրը դրսից թակա դուրը դուրը պետք է գերա այնը փակի չկա տերտերը չկա ժողովուրդ վախից փախելա համամիտեմ համիկ ջան աստծո տուննա բայց ինքը հասկացելա որ սա իր տուննա ինքնավորոշում ում հրավիրիներս ում չհրավիրի ում ձեռքը բռնի ում ձեռքը չբռնի նա հոգևոր հովիվ չի նա որոշակի խմբակի շահերը սпасարկող անձա եւ իր այս կարգավիճակը օգտագործել է այդ մարդկանց ծառայեցնելու նպատակով նա որևէ կապ չունի հոգևոր արժեքների հետ Alex başkama, bunu kaytarak seni Facebook oturtma. U radikashi. Հոգևոր հովիվ եթե իհարկե հոգևոր հովիվ ես ժողովրդի պահանջն է հրապարակային ներեգություն ես խնդրում արարքիդ համար ու Սիսիանից հեռանում ես չես երևում ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի եկա եկեց ձեռները փակել եք դուրս ճանաչես եւ եղեց ասա հիմա արի փոշորը Նիկոլ Փաշինյանի ներեգություն խնդրես ներեգություն ներեգություն հա լսի ժողովուրդ Հոսոսի կանապատես ավելի լավա, դե չարի պետ։
Հոգոսի կալապետ ես, չարի։